تون برین نینو را. آیا نایم بری کسانی نین نه زنال دریس موافانو را ایماتا مناس ناز گیرز مانا کتنم نران گزر زنوغ نرنن دوکایگ چیش نساز سیز یز گراو می دکتور کی نمان چک از ورچر زمی مسل باش کن کن هایری تش نمی نمی حال شنگو می یز این زمادل Ինչ վերաբերում է գերեզման գտնելուն, ձեր ծնողները վախճանվել են Մարսելում, բայց Պետրոսյան ազգանունը հանդիպում է գրեթե Փարիզի բոլոր արխիվային փաստաթղթերում։ Ես դրանք էլ եմ փորփրել։ 1986 թվականին մի ոմն Անդրանիկ Պետրոսյան ուղարկավորվել է Պերլաշես գերեզմանատանը։ Անդրանիկ իմ հորանունը Գևորգ է։ Ոչ ոք չի կարող բացառել, որ նա ձեր հոր ազգականը չէ։ Ես հետաքրքրվեցի, որովհետև շատ հնարավոր է, որ ձեր հայրը թաղված լիներ նրա կողքին։ Հա, բայց լրագրային մի հոդվածում այսպիսի հավելված կա. Անդրանիկ Պետրոսյանին հանգուցյալին չի վիճակված թաղվել նրա եղբայրների կողքին։ Ավես։ Լսիր, գլխիցը թանիր է տղին։ Հապապ, հասկանում եմ, բայց չեմ կարող անում։ Այրդ ողջ լիներ, ուղեց եմ այլ կերպ բացատրեր կեզ կյանքի ներպությունները, բայց ես կեզ ազատ մարդ եմ դաստ երեկել, բայց որ օգտվիր ընտրություն անելու քո իրավունքից, սա մարդուն տրվող ամենը թանկ հնարավորությունն է։ Պապ, ախր ոնց ընտրեմ, եթե ինձ չեն ընտրել։ Հասկանում, իտես ամբողջ զավեշտը հենց դրա մեջ է, մարդն ունի ընտրություն անելու հնարավորություն, բայց չի կարող ընտրել ոչ իր ազգությունը,
ոչ ծնողներին, ոչ իր քույրերին ու եղբայրներին, ոչ այն երկիրը, որտեղ պիտի ծնվի. Իր երեխաներին չի կարող ընտրել, անգամ կյանքի տևողություն. Ու գիտես, եթե հանկարծ օրերից մի օր համակուրսեց սուտ օրինակով, եթե պարզվի, որ դու ուրիշ ազգություն ունես, այս պարագայում ընտրություն անելը շատ կեղծ կլինի, որովհետև այսպես թե այնպես, վաղ թե ուշ, գենն ու արյունը իրենց է կասել։ Իրականում այս կյանքում մարդը ընտրելու շատ քիչ բան ունի, շատ կարևոր բաներ, ասենք մասնագիտությունը, ընկերներին, կողակցին, այստեղ պիտի շատ, շատ զգույշ լինես, որպեսի հետո չի հաստափվես։ Պապ, դու մտածում ես, որ… Որ դու մատնում ես կյանքում քեզ տրված ամենա թանկ հնարավորությունը ընտրելու։ Մարդը նաև կյանքում սխալվելու իրավունք ունի, դա սարսափելի չէ։ Սարսափելին այն է, եթե չփորձես սուղել սխալդ։ Կյանքի ժամանակը շատ կարճ է, աղջիկս, ու սևագրություն անելով ժամանակ գրեթե չկա, պես որ հավաքիր քեզ ու գնա առաջ, դու դեռ երիտասարդ ես, կյանքը դեռ առջևում է, ու հիշիր, ինչ ընտրություն էլ որ անես, ես միշտ կողքիդ եմ լինելու։ Ինչ եք մտադիր անելու հիմա։ Փնտրել Փարիզի մյուս գերեզմանատներում։ Թերթի այդ ակնարկում այսպիսի նախադասություն կա։ Հանգուսյալին վիճակված չէր թաղվել իր ազգականների կողքին, որոնց շիրիմները գտնվում են գրեթե Փարիզի բոլոր գերեզմանատներում։ Սա նշանակում է, որ պետք է շարունակենք որոնումները։ Շարունակել է պետք։ Հայաստանում եղել եք։ Ռուստամն ինձ ասեց, որ Զունգայիթի դեպքերից հետո դուք տեղափոխվել եք Հայաստան։ Այո, կնոջս և տղայիս հետ։ Զունգայիթում ամբողջը երկու օր սպանում, կողոպտում, բռնաբարում էր, իսկ իշխանությունը… Չկարողացան զսպել։ Չկարողացան։ Պարոն Ղազի, այդ իշխանությունն էր, որ 70 տարի ոչ մեկին ծպտուն հանել չէր թողնում։ Միլիոնավոր մարդկանց փտեսնում էր բանտերում ու աքսորներում, ահեղ վախենալու Սովետ Միությունը։ Այն, որ զորամասերը քաղաք մտան այդքան ուշ, չի կարելի բացատրել հեռավորությամբ։ Այն, որ միլիցիան չխառնվեց, չի կարելի բացատրել վախկոտությամբ։ Այն, որ ջարդարարները գալիս էին հենց այն հասցեներով, որտեղ հայերն էին ապրում, դա ընդհանրապես ոչ մի բանով չի կարելի բացատրել։ Զարմանալի է, մարդիկ տարիներով ապրում են կողք կողքի, հարևաններ, և մի օր մահացու թշնամիներ են դառնում, մի օրվա մեջ։ Ինչու եք զարմանում, պարոն Ղազի, ձեզ մոտ նույնը չէր 15 թվին։ Մեզ մոտ շատ թուրքեր մահվան սպառնալիքի տակ հայեր են դակցրել։ Պարզվում է, որ ես ինքս դրա վառապատույցն եմ, հորս և մորս թուրքերն են փրկել։ Մեզ էլ ապաստան տվեց մեր ադրբեջանցի հարևանը, երկու տունային կողմ, ձերքին էր միայնակ, բայց հետո, երբ Հայաստանում էինք, իմացանք, որ խեղճ պառավին կացնահարել են մեր պատճառով։ Ինչ ես խորացել,
Միանակ նմնեմ։ Ինչի՞ է պետք։ Ստեղ չէ, Երևանում։ Սուլեյման աղան չպիտի մենակ գնար։ Ես փոքր մարդ եմ, դուք եք որոշողները, բայց… Ինչ բայց, տիկնապային սպանեցին։ Ես կարող էի փոխարինել Յամանինը։ Սուլեյմանը համառ է։ Եթե մի բան որոշում է, հակառակը չես համոզի նրան։ Իսկ կարծում եք, Իլմազը զինված է։ Այն էնպես է պահում, ասես թե կաց ունի վտանգի վրա։ Դա նշանակում է զինված է։ Հնարավոր է զրահ հապաշկորել է կրում։ Սուլեյման աղան գիտի այդ մասին։ Ես նրան ասել եմ, բայց նա վերագրեց Իլմազի ակլորությանը։ Իսկ ինչպես էին վերաբերվում ձեզ հետ Հայաստանում ազերբայջանցի հրեային և նրա հայ կնոջը։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Ինչու՞ չեք ապրել այնտեղ։ Չեմ հասցրել ընկալել, չեմ հասցրել։ Այդ քաղաքը, որտեղ ապրում էինք, շատ շուտով հողին հավասարվեց։ Հա, կնոջը ծնողները այնտեղից էին։ Սպիտակ, չեք լսել։ Սպիտակ։ Ահ, սպիտակ, այդ սպիտակից էլ սկսվեց իմ կյանքի սևը։ Կնոջս դիակը փրկարարները գտան, իսկ տղայինս, Սյոկկս, Ստեփանս, Անուշի, կնոջս Անուշի գերեզմանը քարի կողքին մի քարկա, վրան գրված է Ստեփան Բլյումենտալ։ Տղտս։ Բայց այնտեղ նրա շորերն են միայն։ Եվ նկարչական ալբոմը։ Այն նկարը այդ ալբոմից է։ Կկնեիք։ Իմանալանք այնտեղ են, ես այստեղ։ Ես թերագնահատել եմ դեզ, Դավիթ։ Ախր, կյանքումս չեմ հիշում, որ որևէ մի անգամ ներողություն եմ խնդրել որևէ մեկից։ Հիմա ծերացել եմ, կարծես շիտս բարակել է։ Ներողություն եմ խնդրում ձեզնից։ Ես թերագնահատել եմ ձեզ, չեմ հավատացել։ Ախր, ծերացել եմ։ Սիտս պապքել է։ Չէ, բարոն Ղազի, չեք ծերացել։ Այնչից է։ Պարզապես կամաց հայեք դառնում։ Կարող ենք սկսել։ Հա։ Բայց կամերան չունես, հա։ Իսկ ուրն է։ Կարլի ձեզ խնդրեմ, այստեղ կանգնեք։ Այ ընկերուհուն է և իրան էլ պատմել, հա։ Սկսենք։ Հա։ Տեսարան 10-ից։ Սա քեզ ինձ խոսալու։ Հա։ Քեզ անայում։ Հորիղ պայր, այսա Փարիզի հայերի հուշարձանն է։ Հա։ Դե ուրեմն կկանգնես։ Այստեղ հեսա հարմարացնեմ։ Ահա։ Այսպես լավ է։
Սա իրենց հայերի ամենամեծ կոմպոզիտորն է, Կոմիտասը։ Un hommage à Comitas, compositeur, musicologue, et aux 1 500 000 victimes du génocide arménien de 1915 perpétré dans l'Empire ottoman. Թուրքերին։ Բայց այստեղ ամեն քայլին նշանները լրիվ հակառակն են ապացուցում։ Ճիշտ է։ Նշանները հայտնում են այն ժամանակ, երբ ասելու բան ունեն։ Լավ չեմ զգում։ Թամբեր եմ։ Չէ։ Նրա համար լավ չեմ զգում, որ մենք նրան խաբել ենք ու շարունակում ենք խաբել։ Ախր ինչո՞ւ գուտե ճշմարտությունից։ Հմ։ Բացի վատից, բացի վտանգից, հա՞։ Էն հո մեծ պատերազմի տարին չի։ Էն պատերազմի առաջի կարունն էր։ 12 տարի է անցել։ Հիմա կարելի ասել։ Վտանգավորա։ Մեկը հելիկոտորեցին խեղճ որպի ծնողներին։ Ին ժամանակ էլ եղավ, հետո էլ, հիմի էլ։ Ես երեխեն փրկվեց, որովհետև մեզ հետ էր։ Տեսնես, ես որպի մերն ինչ եղավ, ո՞նց եղավ։ Հավ, աղա, թե ողջ մնացած լինեին կգային երեխու հետևից, մերել են, չկան, այս խեղջ որպը մերնա, թուրկա թուրքի նման էլ կմեծացնենք։ Քնեց։ Մի պատմություն է, որն ինչքան էլ անհավանական թվա, կարող էր պատահել յուրաքանչյուր մարդու հետ, ով ապրում է Թուրքիայում։ Ես համոզված եմ, որ պապիկիս նման դեռ շատ մարդիկ կան, ովքեր չեն բացահայտել ճշմարտությունը։ Չհասկանալով ու չտարբերելով ճանապարհները նա փախչում էր։ Փախչում էր դեպի օդանավակայան, հետևում թողնելով իր նախկին կյանքի բեկորները։
Նա փախչում էր ինքն իրենից, փախչում էր իր լսած օրորոցայինից։ Հիմա նա կիսով չափ գյավուր է, ու այդ մտքից շունչը կտրվում է։ Քեթ։ Քերի։ Բլումենտալը լավ մարդ է, չէ՞։ Բարի, խելոք։ Այսպիսի բան հազվադեպ է հանդիպում։ Ինչը։ Դե որ խելոքը բարի լինի։ Մտածելու բան ես ասում։ Դե Բլումենտալը մի անգամ այն մենակ է ապրում։ Շապատներով նրա դուրը ծեծող չի լինում։ Մեզ նման մարդիկ են միայն նրա տուն մտնում։ Մադամ Տյուրբոն չլինի, լրիվ կկորչի։ Մադամ Տյուրբոն ով է։ Տանտիրուհին։ Ես էլ եմ մեկ-մեկ հանդիպում օգնում։ Իմացա, որ կինն ու երեխան փլատակների տակ են մնացել, հա։ Ինքն է ասել։ Հա։ Օրիխ պայր, նրա այդ հանգարտում գայթի ջարդերի մասին չխոսես, հա։ Թե չէ նորից զապոյի մեջ կանգնի։ Ինչի մեջ։ Դե կսկսի անընդհատ վրա խմելը։ Բան չասես, հա։ Ինչ եղա։ Կներեք։ Չարենցի արցանի մոտ ենք, էստեղ ինչ-որ շարժ կա։ Լավ։ Ինձ թված, կներեք։ Կարող ենք շարունակել։ Հիմա պատմիր քո պատմությունը։ Քո ու այն տղայի անուն ինչ էր։ Կարող ենք առանց անունների։ Կարող։ Հիմա նա արդեն գիտի, որ ես հա եմ, բայց… բայց դա այլևս ոչինչ չի փոխում։ Պարոն Ղազի, ինձ հենց սկզբից էլ հետաքրքրեց ձեր գործը։ Այի, օրինակ, եթե դուք լինեիք պորտորիկացի, իսկ նրան կումբ ընտրում էիք ճապոնացի, դա ինձ չէր հետաքրքրի։ Կվերցնեի գումարը, հետո կմոռանայի։ Բայց ինձ հետաքրքրեց այն, որ թուրքը փնտրում է հայի։ Դե, հետո իհարկե կռահեցի, որ դու կայեք։ Իսկ ես չէ, մտքովս չէր անցնի։ Ես այս գործը կանվանեի, որդին փնտրում է հորը։ Ինձ հարկավոր է գտնել իմ ծնողների շիրիմների տեղը։ Ուցե ես էլ կթաղվեմ այնտեղ, նրանց կողքին։ Տխուր բաներ մի ասա, հորիղ պայր։ Պարոնայիկ, պատիվ ունեմ ձեզ բոլորիդ հրավիրելու մի շատ վայելուչ հաստատություն, որտեղ ես նշում եմ իմ բոլոր գործերի հաջողությունները։ Ես եմ հրավիրում Բլումենտալը։ Պարոն Ղազի, վերջին ժամանակներս ինձ այնքան քիչ է հաջողվում հյուրասիրել իմ ընկերներին, որ պարզապես կխնդրեի չհրաժարվեք։ Շնորհակալություն, ես ժամանակ չունեմ։ Ակներես, օրիղ պայր, բայց դու ստիպված ես հետաձգել քո գործերը։ Ես գիտեմ, որ մեր թուրքական օրենքներով հրավերը պետք է 3 անգամ ընչինախ դու ընդունես, բայց չէ որ մենք Եվրոպայում ենք։ Բլումենտալն էլ թուրք չի, չգիտի մեր օրենքները։ Բայց ես արդեն թուրք չեմ, Ռուստամ։ Դե որ այդպես է, կգնանք։ Դե մարդը սրտանց հրավիրում է։ Ես ընդունում եմ ձեր հրավերը։ Ես էլ չեմ զարմանում։ Ես դեռ չգիտեի, որ հայ եմ, բայց այդ կանկանանց մեջ ընտրեցի ու սիրեցի մեկին, ու մայրը հայ է։ Ու հենց այդ մայրը քարի պես կանգնել է մեր միացման ճանապարհին։ Գիտես ինչու ես քան հեշտ համաձայնեցի կորյացիներին դիմավորել, հյուրասիրել, ման տալ։ Կարծում ես միայն փողի կամ շահի համար։ Բայց ինչի համար։ Մորդ պիտի տեսնեմ։ Մորդ։ Պիտի պատմենք հորս պատմությունը։ Եթե նա իմանա, որ ես հայ եմ, արդեն ոչինչ չի խանգարի մեր ամուսնությանը։ Այս կորյացիներից պրծնենք ու ուղիղ ձեր տուն։ Չի հավատա։ Կկարծի, որ ես ամեն ինչը հորինել ենք, հնարել ենք, որպեսզի հավանություն տա մեր ամուսնությանը։ Այ, եթե հայրդ գար խոսել մորս հետ, հաստատ կհավատար։ Չէ՞ որ հայրդ Գորշ գայլերի հոգևոր առաջնորդն է ու հաստատ նրա համար հայ լինելը մի ահավոր բան կլիներ, չէր ստի։ Ինչ է մնում է, էլի սպասենք։ Հա, պիտի սպասենք։ Կրկոտանի, ինչքան կարելի է սպասել։ Բարոց ես։
Միստր Փակ, մի ժամից գնում ենք կարս։ Համեցեք։ Սա ինչ է, Պետրոսյան անունով ռեստորան կա Փարիզում։ Այո, սա հայկական է, Բլումենտալը պատահականությունները փորձել է կապել իրար։ Համեցեք պարոն Ղազի, այսինքն պարոն Պետրոսյան։ Տեսնել ձեր ազգանունը գրող ռեստորանում։ Ես այնքան էլ ծիծաղելի չի, դուք որոշել եք ինձ վիրավորել։ Ինչ եք ասում, պարոն Ղազի, սա Փարիզի լավագույն վայրերից մեկն է։ Հետո ես մտածեցի, որ սա յուրահատուկ հարգանք կարող է լինել ձեր ծնողների համար։ Համեցեք, նստեք։ Ուզում էի պատմությունը փոխել, բայց իմ ճակատագիրը փոխվեց։ Ես վերջերս ինչ-որ շատ ես խոսում ճակատագրից, քրիստոնեությունից։ Իմ դեպքում հենց այդ զրույցներն են մնացել։ Քեզ հետ ինչ-որ մի բան ա կատարվում, Մեհմեթ։ Հա, կատարվում ա։ Ուզում եմ գիրք գրել։ Ինչի մասին։ Իմ մասին։ Լավ, գնանք ներս, ցրտում է։ Սուլեյմանից խաբար ունես։ Սուջուխ։ Այո, դա երշիկ է, որը համեմված է։ Բայց սա թուրքական է։ Ներեցեք, պարոն, բայց սուջուխը հայկական է։ Bon appétit. Դոլմա։ Դոլմանը ադրբեջանական է։ Պարոն Հայկ, եթե սուջուխը ինչ-որ տեղ գոնե շատ ցանկության դեպքում կարելի է թուրքական անվանել, ապա դոլման ոչ։ Ինչի՞։ Դե սուջուխը չորացրած միս է։ Քո շորցերը ղերը դրամ չորացրել են, որ ճանապարհ ինչ փչանա, իսկ դոլման եփում են։ Իսկ եփել կարող էր միայն նստակյաց և քաղաքակիրթ ազգը։ Երբ հայերը քաղաքակրթություն ունեին, թուրքերը քոչվոր ցեղեր էին, իսկ ադրբեջանցիք։ Ինչ, ադրբեջանցիք ինչ։ Լավ էլի Դավիթ, տեսնում ես անգրագետ տղա եմ, տաքսիստ եմ, վրա ես տալի։ Ինչ ես կարող եմ ասել, որ հրեան ազգություն չի, կրոն է, լավ կլինի։ Եթե քեզ հաճելի է, ասա, բայց դրանից իմ ազգը չի կորցնի ոչ իր հնությունը, ոչ այսօր վազդեցությունը, ոչ էլ հարստությունն ու խելքը։ Լավ, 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 մի վիճեք է, մի փչացրեք այսօրը։ Սա իմ հրաժեշտի ճաշկերույթն է։ Հրաժեշտի՞։ Շուտով մեկնում եմ։ Մերսի, մադմոզել։ Պարոն Ղազի։ Ջուր կարելի։ Ես մի սոված եմ։ Thank you.
Ինչ գործ ունես այստեղ։ Քեզ ով է ուարկել։ Իմ պարտքը։ Ինչ ես անում այստեղ։ Հանգիստ եղեք։ Ինձ ոչ ոք չի տեսնում։ Սա հյուրասիրություն է մեր ռեստորանի կողմից։ Փախլավա։ Փախլավա։ Եկեք խնդրում եմ սկսենք նորից մեր ազգախոհանոցային վեճը։ Ձեր խոհարարին փոխանցեք, որ ամեն ինչ արտակարգ համար էր։ Շնորհակալություն։ Անպայման կհաղորդեմ, մենք էլ ենք շնորհակալ։ Ասեք, ինձ ձեր խոհարարը հայ է։ Այո, Ստամբուլից է, Դայք է անունը։ Պարոնայք, եկեք խմենք մեր ծանոթության համար։ Եվ այս հիասքանչ քաղաքի համար։ Միայն Փարիզը կարող է այսպիսի անակնկալ ծանոթություններ պարգևել։ Մեր կենացը, Փարիզի կենացը։ Սա Հանրապետության հրապարակն է, չէ՞։ Այո։ Շատ սիրուն է։ Ես և Տուրկանը ժամանեցինք Հայաստան։ Սկացողությունս աննկարագրելի էր։ Ամեն ինչ զարմանալիորեն ծանոթ էր։ Բայց ինչպես կարող էր ծանոթ լինել։ Որտեղից։ Չէ՞ որ կյանքում առաջին անգամ էի Հայաստանում։ Դա այնքան տարօրինակ էր, որ ես գերադասեցի չարտահայտվել։ Լուր նայում էի գիշերային Երևանին ու փորձում հասկանալ ինքս ինձ, իմ զգացողությունները։ Իսկ կարող ենք ինչ-որ բարձր տեղից տեսնել քաղաքը, որ ամեն ինչ երևա, այդպիսի բարձունք կա։ Հա, կա, Մոնումենտ են ասում, այնտեղ Մայր Հայաստանի արձանն է։ Բայց ինձ թվում է, դա թողնենք վաղվա վրա։ Այսօր այսքանը բավական է։ Դեյլան, սպասում եմ, ես համով բաներ եմ պատրաստել։ Այս ժամին չենք ուտի, Պետեր։ Ես իհարկե համաձայն եմ ձեր հետ, բայց Լեյլան միևնույն է պետք է հյուրասիրի։ Ես չեմ հասկանում ձեր այդ թուրքական ավանդույթները։ Նոր եք եկել, առաջի անգամ եք, հյուր եք։ Մենք հյուր չենք, Պետեր։ Մենք ընդմիշտ ենք եկել։